Արդյոք Փաշինյանի աղմկահարույց բաժանությունը նախընտրական շոու էր։ Հա, դա շոու է։ Սաղ էլ գլխի են, ինչ ա ուզում ասել։ Իրանց ունեցվածքը պահեն էլի երևի։ Վայ, ես դա չեմ հավատում, ոնց ես չեմ հավատում։ Դա հերթական բաներ ա, դա, գիտեք ոնց, դա փախուստի մի ձև ա, կամաց-կամաց, ոնց որ ընտանիքով, կոպիտ ասած, ոնց ասեմ, չեմ ուզում սենց ասեմ։ Չէ, դա հերթական փախուստի ձև ա։ Վերջում էլ ինքը կգնա։ Եթե չընտրվի, վերջում էլ ինքն ա գնալու։ Իսկ փախուստի, թե ունեցվածքը երկրից դուրս տանելու տարբերակ ա։ Դե դա էլ կտանի։ Ու լսել եմ, որ տարել են։ Դա էլ կտանի, բա ինչ կանի։ Հիմա ինքը արդեն կամաց դասավորված կլինի։ Հիմա կպատրաստվի, տենց միամիտ չի, տենց չի մնա։ Դա ուղղակի ժողովրդին զբաղացնելու մի բան ա, որպեսզի շեղեն ժողովրդին այն հիմնական, այն արտաքին քաղաքականությունից, որ այսօր կատարվում է Հայաստանում և ամբողջ աշխարհում ընդհանրապես։ Դա ֆիկտիվ մի բան ա։ Իրոք, ինչու բաժանվեցին, բայց կարող է այնց գումարներ ունեն, այնց տներ ունեն, որ չեն կարող գրանցեն։ Ստիպված պիտի բաժանվեին, այդտենց հարցեր կա, ես չեմ կարող լրիվ ասել, բայց դե սխալ ա։ Հայաստանի Հանրապետության վարչապետը բաժանվի կնոջից է։ Դա ճիշտ չէ էլի։ Փողերը տարավ շատ, կներես, կարող ա գալսի ինձ բռնեն տանեն։ Երևի չեմ անում։ Իհարկե արդար չէր։ Մի թող միացած էին, էլ բաժանվեցին, շատ կներեք։ Ինչ էին, նրանք զակոն մի ամուսնացած չէին։ Այ 55 տարվա ամուսնացած ենք։ Այ էս ա թուղթ ու գրիչով ամեն ինչին, տառապելով ապրել, հարմարվել, ապրում ենք, слава тебе, Господи։ Չէ, իհարկե, հարմար չի, իհարկե։ Ընտանիքը և ունեցվածքը երկրից դուրս հանելու նպատակ ուներ։ Բա, երևի, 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 միակ, միակ, ուրիշ ես բան չեմ տեսնում։ Գնաց Իսպանիա, գնաց Չինաստան, գնաց չգիտեմ որ գրողի ծոցերը, միլիոնավոր բաները գցում էր, զարդեղենը գցում, սումկանները ցուցադրում, հետո, հետո։ Դեռ էլ կա ինչ-որ մի ձևական բաներ, շատ լավ էլ, ոչ էլ դրանց անունները ուզում եմ լսել, հասկացաք, մի բառով ասած էլ։ Երկուսն էլ կյանքում իրար գտել են, մենակ հայերին վնաս գործողություններ են կատարում, ուրիշ ոչ մի բան։ Ես չեմ ասում ղարաբաղցիները են, դե ղարաբաղցիները համար հասկանալի է, դա, տես ինչ ասում, արհավետ, արհավետ բառն էլ օգտագործում, как будто հայ ազգի Աստված, Աստված, վեր ես ասում, ղարաբաղցիները պիտի ապրեն Հայաստանում, արհավետ, այդ արհավետ բառը ինչի է ասում, ոչ ոք արհավետ բառը ոչ ոք իրավունք չունի, ամեն ինչ փոփոխական է, բայց նա արհավետ արդեն հայտարարում է, որ ղարաբաղցիները Ղարաբաղ չխոսեն, դա պատերազմ է, դա սենց է, նենց է, թույլ դատողները դեր մարդ պիտի լինի, որ հավատա, որ դա տենց է։ Չի կարելի օրինակ, այդ թեկուզ Սամվել Կարապետյանը կամ էնական էլ թեկնածուներ, որոնք առանց պատերազմի, բայց ինչի համար Մասիսի արանքը ցանեն, ինչի համար Արևմտյան Հայաստանի մեջ ցանեն։ В общем, նրա խոսակցությունը ինձ ոչ թե դուր չի գալիս, այլ զզվեցնում է, հասկացաք։